Բոլորի, մեծերի ու փոքրերի, բարի ու ոչ այնքան բարի մարդկանց համար տարեմուտի տոները, ամանորն ու Քրիստոսի մեծասքանչ ծնունդը հրաշքներին հավատալու իրար նկատմամբ ավելի բարի, ուշադիր, հոգատար լինելու առիթ են։ Բոլորը, մեծերն ու փոքրերը, բարի ու ոչ այնքան բարի մարդիկ իրենց սերն ու ուշադրությունն արտահայտում են նվերներով, հարազատ բարեկամներին, մտերիմներին հյուր գնալով և հյուրեր ընդունելով։ Ավանդույթ, որը ծնունդ է առել Մատթեոսի նկարագրած ավետարանական այն պատմությունից, երբ արևելքից եկած մոգերն ընծաներ են բերում մանուկ Հիսուսին, և երբ այն տունը մտան, տեսան մանկանն իր մոր Մարիամի հետ միասին և ընկան ու երկրպագեցին նրան, և բանալով իրենց գանձատուփերը, նրան նվերներ մատուցեցին, ոսկի, կնդրուկ և զմուրս։ Այնուհետև ավանդույթն ամրապնդվեց ավետարանական սրբերի օրինակով և հասավ մեր օրեր։ Շատերիս համար ամանորն ամենասիրելի տոնն է նախ և առաջ իր բերած ընծաններով ու խորհուրդներով։ Ամանորի անբաժան մասը կազմող հրաշագործ բարի ծերուկ ձմեռ պապը գալիս է մեծ պարկը շալակին և նվերներ է բաժանում մանուկներին։ Մանուկները գրեթե առանց բացառության ստանում են իրենց երազած նվերները։ Կեսգիշերին, երբ նրանք արդեն քնած են խաղաղ քնով և ձմեռ պապի գալստյան երազներով, բարի ծերունին գալիս է հեռուներից, նվերները գաղտնի դնում բարձերի կամ տոնածառի, Քրիստոսին խորհրդանշող կենաց ծառի տակ ու գաղտնի հեռանում։ Ամանորյա այս հրաշքը բոլորին է ուղեկցում ողջ կյանքի ընթացքում, նույնիսկ ձմեռ պապի խորհուրդը բացահայտելուց հետո, որովհետև բոլորն են ուզում փայփայել երեխա, ասել է թե անհոգ մնալու բնատուր փափագը, և միշտ նորոգ է մնում ձմեռ պապի կամ հրաշագործ բարի պապիկի կերպարը բացահայտելու մղումը։ Ով է նա, մեր մանկության ձմեռ պապը, որը մեզ ներկայանում են նաև օտարահունչ Սանտա Կլաուս առեղծվածային անունով, և ինչու տարբեր երկրներում նա տարբեր անուններ ունի։ Վաճառիր քո ունեցվածքը և տուր աղքատներին։ Տիրոջ այդ պատգամն էր, որ վերցրել և իրենց կյանքի նշանաբան էին դարձրել սրբերից ոմանք։ Նրանցից հիշենք երկուսին։ 3-ից 4-րդ դարերի սրբերից մեզ քաջ հայտնի հայոց Ներսես Մեծ կաթողիկոսին, որը հիմնել է ուրկանոցներ, ուռուկների, այսինքն բորոտների համար հիվանդանոցներ, որբևայրիների համար խնամքի դպրոցներ։ Հիշենք և ճանաչենք նույն դարաշրջանում մեկ այլ սրբի՝ Սուրբ Նիկողայոս սքանչելագործին, որը խնամում էր աղքատներին, հիվանդներին, բանտարկյալներին, որբերին, այրիներին, բոլոր նրանց, ովքեր խնամքի և հոգատարության կարիք ունեին։ Ասենք, որ Սուրբ Նիկողայոս սքանչելագործը եկեղեցու և քրիստոնեական աշխարհի ամենահայտնի և ամենասիրված սուրբերից մեկն է, 4-րդ դարի սուրբ է, ծնվել է Փոքր Ասիայում, վաղ հասակում զրկվել է ծնողներից, ծնվել է բարոր ընտանիքում, ծնողները մեծ ժառանգություն են թողել նրան, սակայն հասուն տարիքում նա իր այդ ժառանգությունը բաժանել է կարիքավորներին, ըստ որում ամբողջությամբ։ Հասակ է առել քեռու խնամքի ներքո, որը եպիսկոպոս է եղել, հետագայում նրա կողմից էլ ձեռնադրվել է հոգևորական, ապա դարձել Մուրա քաղաքի եպիսկոպոսը։ Ազնվական ծագում ունեցող հարուստ վաճառականի ընտանիքում ծնված որդին Սուրբ Նիկողայոս Զմյուռնացի հայրապետը կյանքում շատ անգամ առիթ ունեցավ հաղթահարելու մարդկային չարությունը։ Հալածանքների ընթացքում աքսորվեց, սակայն երբեք չդադարեց ամենուր քարոզել ավետարանը։ Բազում հրաշքներ է գործել, այդ պատճառով էլ արժանացել է սքանչելագործ անվանը,
Շատ պատմություններ կան կապված նրա անվան հետ, բայց ամենահայտնիներից են զորօրինակ 3 քույրերի պատմությունը, երբ վերջիններս աղքատ ընտանիքում ծնված լինելով հնարավորություն չեն ունեցել պսակադրվելու, ընտանիք կազմելու եւ վերջինս ուրեմն գաղթագողի կերպով նրանց տան պատուհանից ուրեմն 3 պայուսակներ է ներս նետում լեցված նվերներով, որպեսզի կարողանան քույրերը իրենց կյանքը կազմակերպել եւ շարունակել։ Սուրբ Նիկողայոսի բարեգործությունների ու հրաշագործությունների մասին պահպանված շատ ավանդազրույցներ կան, որոնցից թերևս ամենահայտնիներից է հետևյալը։ Հաջորդը մահվան դատապարտված ուրեմն 3-ի պատմությունն է, երբ կրկին տեղեկանալով միջամտում է դատավարությանը եւ արդարացնում նրանց։ Սուրբ Նիկողայոս սքանչելագործն անփոխարինելի օրինակ է քրիստոնյաների համար։ Նա սովորեցնում է, թե Տիրոջ պատգամի համաձայն ինչպես կարելի է ունեցածը կիսել աղքատների հետ, սատարել մերձավորներին, նրանց համար դառնալ հույսի աղբյուր, գործել բարիք եւ չսպասել անգամ պատասխան արարքի։ Սուրբ Նիկողայոսն ուսուցանում է յուրաքանչյուր փորձության մեջ հաստատուն մնալ Տիրոջ նկատմամբ անսակարկելի սիրով ու հավատքով։ Սուրբն արդարացիորեն նաև նավաստինների պահապան սուրբն է, ըստ մի դրվագի, որն առնչվում է նրա ամենահայտնի սքանչելագործությանը։ Սուրբ տեղիներ ուղևորվելիս նավը նավաբեկության է ենթարկվում, նավը լեցուն է լինում ուխտավորներով, մարդկանցով եւ վերջինիս աղոթքի շնորհիվ արդյունքում փոթորիկը հանդարտանում է, ծովը խաղաղվում եւ կարողանում են վերջիններս ապահով հասնել Երուսաղեմ։ Այդ պատճառով մինչև օրս նա համարվում է նավագնացների, նավաստիների եւ ճանապարհորդների հովանավոր եւ բարեխոս սուրբ։ Աղքատ քաղաքացու ընտանիքը սովից եւ հոգեվոր կործանումից փրկելուց հետո ամուսնության տարիքի հասած նրա 3 աղջիկների համար ծխնելույզով դրամ գցող հովանավոր սուրբը հետագայում եւս շարունակում է իր գաղտնի բարեգործությունները Սուրբ Ծննդի նախօրեին կարիքավոր մարդկանց դռան առջև դրված կոշիկներում դրամ կամ ուտելիք թողնելով։ Նրան բացահայտում է մեկը, ով ճանաչում է պարկը ձերքին դռնեդուր շրջող ջերմակազգեստ ծերունու կերպարում թաքնված Նիկողայոս եպիսկոպոսին։ Նրա անձի առանձնահատկությունը բավական պատահական է հայտնաբերվել, երբ հերթական բարերարությունների ժամանակ ուրեմն տներից մեկի դռնապանը պատահաբար ճերմակ զգեստների մեջ ճանաչում է Նիկողայոս եպիսկոպոսին, դրանից հետո նրա անձը հայտնի է դառնում, այսինքն մարդիկ տեղեկանում են, որ անանուն բարերարությունները կատարվում են Նիկողայոսի կողմից նրա ձեռքով, եւ երբ որ աքսորի է ենթարկվում, մարդիկ շարունակում են նրա այս սովորությունը իրենց հարազատներին, մտերիմներին, սիրելիներին, ուրեմն գաղթագողի նվերներ բաժանելու, բարերարություններ անելու այս սովորությունը։ Հայտնի է, որ աքսորում եւս ուրեմն չի դադարել ավետարանը քարոզել, մասնակցել է նաեւ տիեզերական առաջին ժողովին, Նիկիայի ժողովին, մահացել է 340-ական թվականների սկզբին, նշխարները հետագայում տեղափոխվել են Իտալիայի ուրեմն նավահանգստային Բարի քաղաքը։ Խորհրդային երկրում ծնված մանուկների, այդ մանուկների մի քանի սերունդների համար նոր տարվա խորհրդանիշը ձմեռ պապն էր, բարի ծերունու, անվտանգ ու նվիրատու, սպիտակ ու կարմիր շորերով ձմեռ պապի կերպարով։ Խորհրդային այդ կերպարը ձևավորվել է ստալինյան ժամանակաշրջանում 1936-37 թվականներին, ավելի վաղ 1918 թվականին Ռուսաստանում բոլոր տեսակի տոներն արգելվեցին, համարվելով բուրժուական երևույթ, այդ թվում
արգելվեց նաև Սուրբ Ծննդյան տոնակատարությունը։ Այստեղ հատուկ ընդգծման կարիք ունի այն փաստը, որ չնայած Սուրբ Նիկողայոսը նաև համայն քրիստոնյա Ռուսաստանի պահապան սուրբն էր համարվում, այդուհանդերձ նրա կերպարը թողնվեց ստվերում։ Սակայն 1930-ական թվականներին խորհրդային իշխանությունը կարիք ունեցավ հիմնադրելու նոր արարողակարգեր, որոնք կմիավորեին ու կհամախմբեին հանրության տարբեր շերտերի։ 1935 թվականի դեկտեմբերին Պրավդա թերթում հայտնվում է «Եկեք երեխաների համար կազմակերպենք գեղեցիկ ամանորյա միջոցառում» հոդվածը, որի արդյունքում հեղափոխությունից հետո առաջին անգամ 1936 թվականին կազմակերպեց ամանորյա դպրոցական ներկայացում, որն իհարկե Խորհրդային Միության աթեիստական գաղափարախոսության պայմաններում Սուրբ Ծննդյան տոնակատարությունից վերածվեց նոր տարվա հանդեսի։ Բնականաբար վերափոխում ապրեց նաև գլխավոր կերպարը, Սուրբ Նիկողայոսից վերածվելով ազգային շորեր հագած միրգ ու քաղցրավենիք բաժանող երկարամորուս ձմեռ պապիկի։ Խորհրդային կայսրության փլուզումից հետո վերականգնվեց Սուրբ Ծննդյան տոնը, նախօրեին ունենալով նոր տարին, որն ավանդության համաձայն շարունակում են նշել աշխարհիկ ու շքեղ արարողակարգերով։ Սկզբնական շրջանում մարդիկ որդեգրել են նրա այս սովորությունը, հագել են եպիսկոպոսական զգեստներ, ճերմակ զգեստներ եւ միմյանց բարերարություններ են արել։ Հետագայում այս սովորությունը փոքր-ինչ փոխակերպվել է, ձևափոխվել է, ձեզ հայտնի է արդեն ճերմակ եւ կարմիր հանդերձներով։ Իսկ եթե ուրեմն ճշգրիտ բնորոշենք այս սովորությունը, ինչպես որ հանրությունները, հասարակությունները փոքր-ինչ աշխարհիկացվել է, նաև ավելորդ չենք համարի ընդգծել, որ մեծ հաստատությունները, կազմակերպությունները սեփականել են ինչ-որ իմաստով նրա այս սովորությունը եւ սկսել են գործածել ուրեմն իրենց նպատակներին։ Այդուհանդերձ հատկանշելի է, հատկորոշելի է, որ ուրեմն մեզ հայտնի Սանտա Կլաուսը կամ Սանտա Նիկոլաուսը կամ մեր իրականության մեջ ձմեռ պապին ծագում է, գալիս է ուրեմն ընդհանրական եկեղեցու այս նշանավոր սուրբից։ Իր գործած բարիքներով ու հրաշքներով Սանտա Կլաուսի կամ ձմեռ պապի նախակերպար Սուրբ Նիկողայոսի համբավն ամեն նոր տարվա հետ մանկանում է, երիտասարդանում, նորանում, թարմանում։ Ձմեռ պապն անպայման իր տեղն է զբաղեցնում տոնածառի կենաց ծառի տակ, ավելին ձմեռ պապը կամ Սանտա Կլաուսը քայլում է ժամանակին ու մանուկների պահանջներին համահունչ։ Նոր տարին կամ Սուրբ Ծնունդը ավետող հովանավորը նոր կերպարով է հանդես գալիս, իր հանդեպ նորանոր հետաքրքրություններ հանդես բերելով իրեն սպասող մանուկների համար։ Նա ներկայանում է որպես իսկական հրաշագործ, ի պատասխան ամանորյա եւ Սուրբ Ծննդյան տոներից առաջ իր բարեխոսությունը հայցող մանուկների ու նրանց ծնողների։ Այլևս որևէ ճնշում չհանդուրժող քրիստոնյան հեշտությամբ կարող է բացահայտել ձմեռ պապի նախակերպար Սանտա Կլաուսին, Սանտա Կլաուսի նախակերպար Սուրբ Նիկողայոս սքանչելագործին, Սուրբ Նիկողայոս սքանչելագործի նախակերպար մոգերին, որոնք իրենց ընծանները բերեցին նորածին մանկանը Հիսուս Քրիստոսին, համայն աշխարհի Տիրոջն ու Փրկչին, որին փառք հավիտյանս հավիտենից։